Իկագուար ամիաս մխարդամճարև մատ ալեկովպանի այմ էդիս գադամ գեպ ջգուպս դղես պիրդապիր էթերի չավուշալ ես քրոնիկիս թերտմեծ սատի են գամուշովաշի Սասամարդոստան շեկրեմլտան նածիլմա չեմս գոլեգաս Մարիամ Քարտուելի Մոգույանապիտ ժուրնալիստ մայիկակո այս տաձեմ սոցիալուրի կսելիտ անալուգի ուրիք մետեպը բիսկեր սխադամի անեպսեց մողծոդա։ Չեկարսանեպտ Մարիամ Քարտուելի շվիլի Ռուստավի որիս պինանսուրի դավի սակմեզ Ես ատվեր կաղվեք ձևիտ, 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 կաղվեք